पीछे या Ով այդ ձուն ջարդ է։ ձուն ով աջարդ է։ ձուն ով աջարդ է։ Աննկարի ես ասի դրեմ սաղան այկա։ Ta tevik, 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 ta tevik,
Մի ռոպե նկարեմ արդեն։ Չէ, մեր ստարուի կարտիկոսնա։ Մեր էլի կարտիկոսնա դերսի հայերի։ Սե ոմ ամբել չի անում։ Սե։ Սե ոմ ամբ։ Ով արեզ եսի սենց։ Անմ ամ։ Ով արեզ։ Հան ելի մավրիս։ Այլ չի անում։ Ով արեզ։ Ով արեզ։ Կարո։